Hayal der Mer Jesus Christus. Amen. Hayr Mer Vorherginase Sourp Yeghitsyanunko Yegese Arkayechunko Yeghitsingamko Vorves Herginase Vepri Ashats Mer Hanabazor Tur Mez Aysor Yevto Mez Bardis Mer Vorves Yev Mek Tohuk Meroz Bardabanats Yev Midanirz Mezi Portsutyun Ayl Pergias Mezi Charen Parev շատ սիրելի հայրենագիտներ։ Հայ հորիզոն այսօր ցեզի հետ է լավալի հայ գետրոնի շրջաբակի փոքրիկ սրահեն ներս, ուր դեղի կունենա գիրագնորյա դպրոցի աշակերտներուն քծակրական նկարչական աշխատանքներու ցուցահանդեսը։ Հայր Սուրբ Փաշխման արարողության ընթացքինալ նկատեցինք, քծակցություններու մեջ կա հայրենասիրական շունչը, կան քծակցություններ Արարատ Լերան, կան քծակցություններ հայ եկեղեցվո։ Ինչ են ձեր դպավորությունները։ Ինչպես գիտեք, բոլորս ալ ընդհանրապես հայ ժողովուրդը շատ արհավիրքներ է անցած է, գրած է չարտ եւ միշտ հերու մնացած է իր հայրենի հողեն։ Այդ իսկ պատճառով միշտ ալ գարչած մնացած է իր հայրենի հողերուն, Արարատին, եկեղեցներուն, վանքերուն եւ այդ շունչով է, որ իրենց զավակները գմեցնեն, այդ շունչով իրենց ընտանիքները ավելի հայրենասիրությամբ գզորացնեն եւ միշտ կտեսնենք մերդուներուն մեջ, բոլոր եկեղեցներուն մեջ, լա դպրոցներուն մեջ, Արարատը միշտ ներկա է, եկեղեցները ներկա են, խաչքարները ներկա են եւ այսպես մեծ ուրախություն է մանավանդ Կանադայի մեջ այսպիսի շունչով թերձել մեր զավակները աբակայի դեսիլքով։ Եկող սեպտեմբեր ամիսը նորեն քծակրության դասընթաց պիտի ելա նորեն։ Անչափ խանդավառ են բզիկները, անչափ ուրախ են, որ գուզեն այսինքն անգամը ևս ունենք։ Եվ ուսուցչուհին, որ կգարձե, եթե որ 16 հոգի են ավելի ելան, ուրեմն 3 օրվա վրա պիտի դասընթաց դա։ Այս անգամ 2 օր կդարգոր, 4-7 և 5-7, 1.5 ժամ է։ Իսկ հաջորդը նորեն, եթե 16 հոգի են ավելի ելան է, 3 օրվա վրա պիտի տարանանք, որ 3-7, 4-7 և 5-7։ Նա ինք, եթե ով որ կհետաքրքրվի գոր և կպապակի, թող հերացայն են, իմ թիվստամ հավանապար 5-4-9-2-8-9-9-1-0 և գրնանք հարցնակրել իրենց։ Եմ լիպանան եւ մեծած եմ Ֆրանսա, հոնավարտած եմ, եկած եմ հոս 30 տարի է հոսեմ։ Իսկ սկսանք բզիկներուն հետ քծակրությունը այս փետրվարին ի վեր եւ այսօր անշուշտ վերջացուցինք, ուրախ դանցնենք, որտեղ շատ ուրախությամբ եկան, շատ ուրախությամբ գծեցին եւ պատրաստ են հաջորդ տարվա։ Այնքան ուրախ ենք, որ մեր շուրջը շրջապատված են այս փոքրիկները, ուրախությամբ կան, անհամբեր կսպասեն այդ օրը, որ քծակրության դասընթացքի կան, կամ նույնիսկ փոքրերու երջախումբը։ Շատ ուրախությամբ կան, մենք շնորհակալ ենք ծնողներուն, որոնք կվստահին և կբերեն իրենց բզիկները նույնիսկ COVID-ի ադեն։ Այնպես որ շատ ուրախ ենք իրենց մոտ և իրենք մեր աբական են, փոքրերու թբրաստասը
եթե մարդիկ կան, գուզեն միանան, իրենց ծավակներ գուզեն բերել, ճիշտ դեղն է, որ հիմա կվնես սկսին, որ աբակայի թբրաստասի անդամները լան։ Առաջին օրերը, երբ որ փետրվարին սկսանք, շատ ամշկոտ էին, շատ խիստ չէի էսի, որ իրենց ինչպես որ գուզեք, այդպես գկծեք, եթե գաբույդը տեղին գտեսնես տուն, տեղին գծեք, գարմիրը տեղին գուզես, գանանչ գուզես, ինչպես որ ձեր աչքը գտեսնե, այդպես արեք։ Kevork e gerezvov oriri e kapartsutyan anov guzem shoragartan haytner melanin as sirahozhat masnaktsutyan vor as bzikneron chem gnar batkeratsner as kan kheretsik yegeretsu ktsakrutyam irents dbavorets modetsuts yegeretsov batskerit katar iskapes tsianali ashvatakner Շատ մերսի։ Բարձր դատ։ Շատ մերսի։ Շատ ավոր աշխատեցան, սրդով, բոլորի սրդով էին, անոնք որ հոսամ եկող դարի նորեն իրենց պիտի տեսնեն, չէ՞։ Ինչպես տեսակ, մեր քաղաքի փոքրիկները շատ դաղանդավոր են, շատ խանդավար եւ տասնտածկի դեղերը արդեն սահմանափակ են։ Եթե գուզեք արձանագրվել, շտապ կապ պահեցեք նշված իմեյլին եւ հեռախոսահամարին հետ։ Տարիներ առաջ խումբը բայցարադես համասկայնականներում միահամուր ճանկերով եւ անթերցվելի կամքով հիմը թրվեցավ Հալեբի մեջ Հայակիտական հիմնարգին, որում նպատակն էր արժանավոր մարդուժ պատրաստել ծառայելու քաղուտիս ուսումնագրտական եւ ասկային բնակավարներին ներս։ Հիմնարգը առաջին օրեն հաստատվեցավ քարամյա ծրագրով շաբաթական 5 օրերու թրությամբ։ Այստեղ ուսուցանվի Հայակիտական հարուստ գիտելիք ընդդիր եւ հմուտ դասախոսներու մատուցումով։ Հալեվի պատերազմի թաժան օրերուն Հայակիտական հիմնարգը եւս երկար դարիներ թափարական մնալ է հետ, այսօր կդաձ է իր վերջնական գայքը, հաստատվելով վերանորոգված համասկայինի զավարյան մշակութային կետրոնեն ներս։ Հայակիտական հիմնարգը ներգայիս ինչպիսի մարդահրավերներ կդիմակրավէ։ Հիմնարգիս հիմնական մարդահրավերը անի է, որ մենք անընդհատ կփնտրենք միջոցներ, մեթոդներ, որ հայերեն լեզվի դասավանդությունը ավելի ժամանակագից, ավելի մատչելի, ավելի երդասարտության սրդին մոտիկ։ Երդասարտությունը մոդեցնել Հայակիտական հիմնարգին եւ ներգրավել երդասարտարը Հայակիտական հիմնարգի եւ հայերեն լեզվին 4 կողմ։ Իմաստնավորի արևմտա հայերենը, որ այսօր վտանգված լեզու է։ Այսինքն սպիրկի 4 կողմը արևմտա հայերենը նահանջի մեջ է, իսկ Հայակիտական հիմնարգը այդ մարդահրավերի առաջին քիծի վրա պատերազմող հիմնարգը կհամարվի։ Այս բոլորին կողքին մոտավոր 25 տարի է գործող այս հիմնարգը, արդեն մոտավոր 1 տարի է
գործե Զավարյան մշակութային համասկայինի Զավարյան մշակութային գետրոնեն ներս, այո ունինք կենցաղային հարցեր, ունինք չերուցման, էլեկտրագանության, ինտերնետի խնդիրներ, որոնք ընդհանրապես Սուրի օքաղութին վերաբերող խնդիրներ են, բայց այդ բոլոր մարդահրավերները հաղթահարելով միավորիս վարչությունը, ինչու՞ չէ համասկայինի շրջանային վարչությունը, թասախոսական գազմը, տնօրենությունը, բոլորս այլ հետամուտ ենք, որ Հայակիտական հիմնարգի թասավանդումը լա հեզասահ և ամբողջ տարվա ընթացքին աշակերտները ունենան հաջող ուսումնական փորձառություն։ Որպես հիմնարգի դնորենուի օրյոր ցիլվա, կարելի է մեզի հագիշ դեղեկությունը փոխանցեք այս մասին։ Ընթացիկ ուսումնական դարաշրջանի մասին, եթե խոսենք, 2021-2022 ուսումնական դարաշրջանի մոտավորապես ունենք 45-50 ուսանողներ, որոնք կհետևին Հիմնարգի Քարամյա ծրագրի 4 տարիներով առաջնված Քարամյա ծրագրի նյութերում։ Գան ասոնց մեջ երիտասարդ համալսարանական ուսանողներ, գան այս մասնագիտներու մեջ երիտասարդ դանդիգիններ, մայրեր, և գան նաև անոնք, որոնք իրենց հայ լեզվի նկատմամբ ունեցած սիրո և հետաքրքրության հակուրտ տալու համար կհետևին Սույն հիմնարգի դասընթացին, անշուշտ նվադակ ունենալով հետագային իրականացնել հիմնարգի, իրագործել հիմնարգի նպատակները և ծառայել, և քաղաքային ներս գործող հաստատությունները ներս և ուսումնագրթական բնակավարը ներս։ Բոլորն ալ մեծ հետաքրքրությամբ կհետևին և լեզվական նյութերում, և լեզվի նյութերում, և քրական նյութերում։ Իմ փոփակս է, եթե փոփակ մահայտնելու առիթ կարող ունենալ, այն ուսանողները, որոնք արդեն հիմնարգեն շրջանավարտ եղած են, այն ուսանողները, որոնք վկայյան են, նույնիսկ այն թերավարտները, որ ներկայիս քաղաքեն ներս չեն գտնվիր, գայք հաստատած են լա հայրենիք են ներս և կամ Սփյուռքի սանազան շրջաններու մեջ, կյանքի պայմաններու պերումով, դասնամյա մեր դակնաբի այդ տարիներու կախտած մեր ուսանողները, իմ փոփոխս է, որ իրենց գայք հաստատած շրջանները ներս, չմոռնան Հայակիտական հիմնարգը, թողնան Հայակիտական հիմնարգի թեսպանները հոն, մեզ քաջալերելով, մեզ խրախուսելով, կգարձեմ, որ մենք քիչ մ ավելի քաջալերված կսկանք, քիչ մ ավելի աշխատանքի մեր թափը կզորանա և մեզի վստահված պարտականություն առավելակույն չափով կրնանք իրականացնել։ Շնորհակալություն այս արդիվ Հայ Հորիզոնին, որ այս առիթը ընծայեց մեր բոլորին։ Համազգային Հայակիտական հիմնարկը արդեն 20-25 տարեկմբիլ է։ Եվ առաջին իսկ օրեն ես բադիվ ունեցած եմ թասախոսելու այս հիմնարկեն ներս, հիմնականի մեջ հայ քրականություն, բանահյուստություն, ներկայիս ավելցած է անոր նաև քրականության դեսություն, և անշուշտ թե երբ որ Հալեբի մեջ է, Սփյուռքի մեջ է, բնականորեն լեզուն արևմտահայերենն է, և երբ որ ընդհանրապես ես կխոսիմ, գիտեմ թե իմ արևմտահայերենս քոնե իբրև հնչյուն գադարյալ չէ, իբրև լեզու, քերականություն գրնալ կատարյալ է, բայց իբրև հնչյուն թերություններ ունի և բնականորեն կճանամ, որ ավելի լավը լա։ Սակայն ես այն գարցիքին եմ, որ նախ որ արևմտահայերենը որպես քիչ խոսող մարդոց լեզու, գսվի թե անհետացող լեզու է, ադիկացավ է մեզի համար, և Հայակիտական այդ իմաստով մեծ թեր ունի պահպանելու հայերենը, քանի որ մենք հայ ենք, այնքան ատենք, քանի դեռ կխոսենք հայերեն, քանի դեռ կգարթանք հայ քրողները, հայ քրականություն։ Ճիշտ է, ոգին ևս կարևոր է, Սփյուռքի մեջ շատ կան, որոնք հայերեն չեն գիտեր, բայց հայեցի ոգի ունին, բայց ես կգարծեմ, թե լեզուն ավելի հիմնական է, որովհետև մեկ սերունդ, երկրորդ սերունդները արդեն այդ ոգին հավանաբար չեն կնարբահել։ Անոր համար ես շատ ուրախ եմ, որ կծառայեմ արևմտահայերենի, հատկապես
բախտանումին, զարգացումին եւ նույնիսկ եթե քիչ մտերություններ ունեմ, թե ներողամիտն, որովհետեւ երբ որ քիրքերս կքրեմ, նաեւ իմ քիրքերու մասին ալ գարտիկներ եղան, քանի որ ես լալով արևելա հայ կքրեմ արեմ դայրենով, ինչու, որովհետեւ շատ կսիրեմ արեմ դայրենը, եւ հետո այսպես հարց կա. Մեր լեզուն մեր մայրն է, մենք ալի են մայրն ենք, պահպանողն ենք զինքը, եւ երբ որ գսեն որքան որ զավակը որ ավելի դգար է, մայրանոր ավելի հոգ կտանի, հետեւաբար ինձի համար շատ կարեւոր է արեմտայինի պահպանումին իմ լուման ներթնել, իմ բաժինը ներթնել, եւ սակայն ոմանք երբեմն կքննադատեն իմ մեջ ոճական ինչ որ արևելահայ ցեղեր, ես ատկե երբեք վատ չեմ զգար, որովհետեւ երկուքն ալ մերն են, մեր լեզվի ջուղերն են, եւ կգարձեմ, թե երբ որ երկուք միացուլվին, շատ ավելի գեղեցիկ արդյունք կգրնա մեջտեղ գալ, փաստը ես չեմ, փաստը Վահրամ Փափազյանն է, Լևոն Շանտն է, որոնց քիրքերում է, եւ ուրիշներ, Աղբալյանը, որոնք երկուքը ջուղերը գեղեցիկ ձևով միացուլված, եւ հատկապես Վահրամ Փափազյան ինքով, ի վերջո կգարձեմ, թե լեզուն պիտի քա մեկ հանգրվանի, բայց որքան ատենոր հնարավոր է, մենք կպահենք, կփորձենք պահել արմտայինը, եւ ես կծառայեմ անոր պահպանումին։ Նախ պետք է ասեմ, որ Համազգայինի Սուրյո Հայակիդագանի հիմնարգի մեջ կտասավանդվի նաև հայտադը, հայտադ նյութը ընդհանրապես, պետք է ասել, որ այս նյութը շատ կարևոր նյութ է, որ կգիրարգվի հիմնարգեն ներս, եւ մենք հիմնական կարևոր քանի մը գեդեր կան, որ այս հայտադի առնչությամբ հոն մեր ասենք աշակերտուհիներուն կամ աշակերտներուն կտասավանդենք, որպեսի նախ պետք է կիցվի, որ հայտադ հասկացությունը ինչ է եւ մանավանդ հասկացողությունը, այդ կետ, այդ հանգրվանները, որ անցած է, այդ փուլերը, որ անցած է հայտադի հետ ընդհանրապես, եւ այսօրվա թուրությունը նաեւ, թեև տասերը բավական լուրջ խրթին նյութեր են, սակայն մենք գուզենք շատ բարձ ձևով ներկայացնել մեր աշակերտուհիներուն, աշակերտներուն, որպեսի ավելի հասկանալի լա, որովհետև շատ կարևոր գետմը գուզեմ, գետիմը շուրջ գուզեմ անդրադառնալ, որ մեր աշակերտուհիները ընդհանրապես որ կանալ, որ դեղյակ են ընդհանրապես հայկական հարցով կամ հայերենի նյութով, բայց հայտադի հետ կապված ընդհանրապես քիչ մը դժվարություն ունին, նյութերը ընկալել է, որովհետև ասկի առաջ ընդհանրապես նյութեր կա, որ չեն լսած, եւ մենք օրինակ բահանչադիրական նյութերու մասին, որ գխոսինք, եւ մեր հողային բահանչադիրության մասին, եւ կամ այլ նյութերու մասին, հոդվածներու մասին, որ մեր թադի հետ առնչված են, եւ մանավանդ վերջին մեր շրջանի Արցախի ինքնորոշման, Արցախի իրավունքներու մասին, այս նյութերը ընդհանրապես հայտադի ասենք գիրարգման կամ հայտադի տասավանդություններուն մեջ գինա, հոնդեղ օրինակ բահանչադիրական առնչությամբ, եւ որ մենք ագնարգություններ գնենք Նախիջևանի մասին, Ջավախքի մասին, մենք շատ կարեւոր նյութ ունենք նաեւ Արեմտահայաստանի մեջ, եւ ընդհանրապես Արեմտահայաստանի նյութով, եւ մանավանդ իսլամացած հայերու, կրիպտո հայերու մասին, այս բոլորը հոնդեղ գիրարգվին, անշուշտ պետք չէ մոռանալ նաեւ Ջավախքը, Նախիջևանը եւ այլ մեր հողադարածքները, որոնք բռնակրված են եւ կամ այդտեղ հայություն, քոյություն ունին։ Այս բոլոր նյութերը առնչված են եւ մանավանդ Միացյալ Ասկերու գազմագերբության կողմէ հայոց ցեղասպանության ընդունման հարցը կամ այդ նյութերը բոլորը այս հայտադի նյութի մեջ առնչված է, որ ես կգարձեմ, որ մեր ժողովուրդին համար, մանավանդ մեր համայնքի համար շատ կարեւոր գետմն է, որ այս հիմնարգեն ներս քրագանության կամ այլ բնակավարների զատ հայտադ նյութը որ գդրվի, եւ պետք է որ անշուշտ ավելի դագավին վերամշակենք, գա այդ ծրագիրը վերամշակելու, եւ որբեսի միշտ դասարաններն ալ անշուշտ օգտվին մեր աշակերտուհիները այս բոլոր ընդհանուր նյութեն, հայտադի նյութեն։ Չերմ քնահադանք Հայ Հորիզոն հերուստացույցի ծրագրին եւ չերմ շնորհակալություն բոլոր աշխատագիտներուն։
Ինչպես որ ընդունված է հայագիտությունը հայ ժողովրդի պատմության, լեզվի, քրագանության, աշխարհագրական տարածքի մշակույթին պարգևելու սովորությունների ուսումնասիրման համագարկն է, պատմական բարբերացումներ ունեցած է, մինչև որ Երևանի Պետական Համալսարանի հիմնադրումով ստացած է պետական հովանավորություն։ Հետևաբար Համասկայինի Հալեբի Հայակիտագան հիմնարգի մեջ եւս որպես ագաթեմական հիմնարգ հայակետներ կգազմավորվին, որոնք գծարայեն որպես հայ ուսուցիչ, հայրենավանդ ուսուցիչ, կրոնավանդ ուսուցիչ, ասկային կորձիչ եւ այլ բնագավառներ ներս։ Անվարան գրնանք արձանագրել, որ անցնող 25 դարիներուն ներառյալ սուրյական դակնավի օրերը իքին բազում զողողություններու հայակիտագան հիմնարգը անխափան կորձեց եւ ուսանողները իրենց շոշափելի ներդրումը ունեցան հայ իրագանութենի ներս սուրյո տարածքին, հայրենիքի մեջ եւ արտասահմանյան համայնքներու մեջ։ Երկրորդ կետը, որում կուզեմ անդրադառնալ, մեր անձնական կարծիքով անգախ վարչագարքերը, անգախ անհատական գամ գողմերու որոշ քաղաքականութենեն կամ որթեքրած դիվանագիտութենեն, ասկային հայեցի դաստիարակությունը հայրենիքի մեջ դարերային գլա։ Սակայն խոսանք նիվեր թիավարելու թադավարդված ըսպիրկի մեջ, ըսպիրկահայուն համար քոյաբահպանում, հայաբահպանում, հայագերդում, հայրենագերդում եւ այլն ամենօրյա մաշեցնող դակնաբե, ամենօրյա հևք, բայկար։ Այս շրջակի ձեն ներս այսօր ավելի քան երբևէ արևմտահայերենի նահանջը ինքզին կշեշտի։ Այստեղ եւս Համասկայինի հայագիտական հիմնարգը լծված է արևմտահայերենի բահբանման շնորհակալ գործին։ Իթեպ անցնաբես խրամատ չեմ ուզեր կծել կամ փանալ արևելահայրենի եւ արևմտահայրենի միջեւ, ի վերջո արևելահայրենն ամ մեր պետական լեզուն է։ Երրորդ կետը՝ տարատարցի աշխարհակաղակական դնդեսական մշակութային նոր պայմաններում ընկերային դարապնույթ երևույթներու համաշխարհայնացում, բազմադարություն, հաղորդակցության միջոցներու առաքաթրիչ զարգացումներու այս լույսին դակ ժողովուրդներու ինքնությունը ինքնության գսպարնա այլակունման, նույնիսկ այլափոխման այս սպարնալիկը մտահոգիչ լրջակույն խնդիր որպես։ Այս երևույթեն անմասն չի գրնար մնալ հայ ժողովուրդը եւ հայ ինքնությունը։ Մեծիդան ընգիլի գոհակալ նորին Սուրբ օծություն դեր արամ առաջին գաթողոս, որ հայրապետական հադուկ քիրով 2022 թվականը հրճագեց սպիրկի դարի, խորատապանց մոդեցումով մգարկ մհատվածներու մեջ շատ լավ ձևով անդրադարձած է այս հարցին եւ Աշուր Սևերագետի դակ արնելով նաեւ հայակիտական հիմնարկներու, դասընթացներու եւ այլ նմանօրինակ նախաձեռնություններու կորձոն մասնակցությունը հայ ինքնության պահպանման գծով։ Մենք այստեղ գրնանք ասել, թե մեր Համասկայինի Հալեբի հայակիտական հիմնարկը նաեւ իր վճռորոշ ներդրումը եւ թերագադարությունը ունի հայ ինքնության պահպանման տեսակետը։ Մենք վերջերս հանդիպում ունեցանք Պերիոթեմի հայոց թեմի առաջնորդ Քերաշնորդ Երմասի Սրբազան եպիսկոպոս Սովյանի հետ, որ իր ամբողջական զորակցությունը հայտնեց հայակիտական հիմնարկին։ Հետևաբար գահավանդանք խորավես, որ ինչպես անցնող 25 տարիներուն Համասկայինի Հալեբի հայակիտական հիմնարկը բիդի շարունակե հաստատագամ իր առաքելությունը թեպի հիսնամյակ եւ իր վճռորոշ թերն ու թերագադարությունը բիդի ունենա, ինչպես որսի հայ իրագանությունեն ներս սուրյո տարածքին, իմ այր Հայաստան եւ իսպյուրս աշխարհի։ Շնորհակալություն։
սպյուրքը ներկայիս երկու հիմնական եւ ճակատագրական վտանգներու թեմ հանդիման կգտնվի։ Այս երկու վտանգներեն առաջինը լեզվի նահանջն է, կամ եթե գուզեք լեզվի թավակլոր անկումը, որ իրականության մեջ նորալ չէ, որովհետև գուկա 30-ական եւ 40-ական թվականներում, բայց այսօր շատ սուր համեմատություններով հասած է, եւ երկրորդ դպրոցներու տակնաբը եւ այդ դպրոցներու մեջ դասավանդող հայերենավանդ ուսուցիչներու սովը։ Այս երկու տակնաբներն ալ իրականության մեջ սերտորեն գարնչվին իրարու։ Մենք հիմա ինչպես կգնանք այս տակնապները բառնալ։ Երկու ձևով։ Առաջին, պետք է մեր հայացքը ուղենք մեր դպրոցներում։ Բայց մեր հայացքը երբ դպրոցներում ուղենք, այդ դպրոցները կնկատենք, որ իրենք ալ նեցուկի պետք ունին, որովհետև անոնք պետք ունին հայերենավանդ ուսուցիչներու։ Հայերենավանդ ուսուցիչը ուր պիտի պատրաստվի, բարձ է, որ ատիկա պիտի պատրաստվի հայակիտական հիմնարգի մեջ։ Եվ ահա վասիկ, ուրեմն, Հալեպի համասկայինի հայակիտական հիմնարկը այդ առաքելության դծված է մարդ պատրաստելու եւ մեր դպրոցները օժտելու հայերենավանդ որակավոր ուսուցիչներով։ Եթե հաշվարկումը կատարենք, սպյուրքի մեջ մենք ունենք մոտավորապես 100-ի չափ ամենօրյա հայկական վարժարաններ, սկսյալ միջին արևելքի մեր քաղաքներից մինչև հեռավոր Ավստրալիա, Կանադա եւ հարավային Ամերիկա։ Այս դպրոցները անշուշտ որ գկարոտին փոլորնալ հայերենավանդ ուսուցիչներու եւ փոլորնալ հայերենավանդ ուսուցիչներու սուր տակնապը ունին ներկայիս։ Մենք ներկայիս ինչ պետք է ենենք։ Երկու բան առաջարկեմ։ Առաջին, այս դպրոցներում մեջ պաշտոնավարող հայերենավանդ ուսուցիչները վերամշակել, վերապատրաստել։ Գիտեք, թարը գիտության թար է եւ լավ գլավ որ մեր դպրոցները քետ 3 կամ 4 տարին անգամ ամառնային խտացյալ դասընթացներով իրենց ուսուցիչները վերամշակեն ու վերապատրաստեն։ Նոր արյունդան անոնց կամ նոր ավյունդան, եթե գուզեք։ Երկրորդ, ուսուցչանոց։ Շատ կարևոր գետման է ասիկա։ Այն քաղաքները, ուր հայկական վարժարաններու լայն ցանց գոյություն ունի, այդ քաղաքներու մեջ անհրաժեշտ է որ առանց դնդնալու մեր գրթական պատասխանատվները հիմնեն քետ 2 դարվան ծրակրով ուսուցչանոցներ կամ հայակիտական դասընթացներ։ Տեսեք, առաջին հերթին, որպես առաջին քայլ, պետք է նման ուսուցչանոցներ հիմնվին Բոլսո մեջ, որ ունի 16 հայկական վարժարան եւ գրոնի ու հայերենավանդ ուսուցիչներու շատ սուր դակնապ մգապրի, Լոս Անջելոսի մեջ, ուր հայկական դպրոցներ կան մեծ տիվով, հարավային Ամերիկա, ուր թարցիալ դակնապ մգա, եւ վերջապես Ֆրանսա, ուր 8-ի չափ հայկական վարժարաններ ունինք Փարիզեն, միջև Մարսել եւ Վալանս։ Սակայն հայակիտական հիմնարկ ունենալը դժվար գործ է, պատասխանատու աշխատանք է եւ զողողության կգարուտի։ Հայակիտական հիմնարկներ կամ ուսուցչանոցներ ունենալու համար անհրաժեշտորեն մենք նախ պետք ունենք տեսլական ունեցող վարիչներու, դնորեններու, խնամակալներու, որոնք այս գործին հետապնդողները պիտի լինան։ Սակայն հայակիտական հիմնարկներ ունենալու համար զողողություններու կգարոդինք եւ այդ զողողությունները կատարող տեսլական ունեցող վարիչներու պետք ունենք, խնամակալներ, գրթական վարիչներ, դնորեններ, որոնք ուսումը հայկական վարժարանները ներս պիտի տնեն իր մայր եւ ավանդական քիծին վրա, որպեսի գոպեն ապակա հայակիր եւ հայախոս հայ մարդը։ Մեր քաղուտներուն հայկական վարժարանները այդ քաղուտներուն ողնասյուներն են։ Ես մեր վարժանները կնմանցնեմ փուրերու, որոնք ամեն օր շարունակ հաց կարդացրեն։ Ճիշտ է, որ այդ կործացված ալյուրը երբեմն գրնա փապակելի որակը չունենալ։ Ճիշտ է, որ հացը պատրաստող փրաբանները երբեմն գրնան նախկին վարպետ հացթուխներու ճարտարությունը չունենալ։ Այնուհանդերձ հայկական դպրոցները մեծ բարիք մնեն մեր քաղուտին համար։ Մեր ժողովուրդը հազարավոր տարիներ է իր պատմության ընթացքին անցած է դժվար ուղիները, գրնամսել անցած է գրագե ճանապարհները, գրագե գամուրջները։ Ճիշտ է, որ շատեր այդ անցումի ընթացքին թավակլոր ինգած են, անհետացած են անթունքին մեջ, եւ սակայն ուրիշներ հաջողապես անցած են այդ գրագե ճամփան եւ հայության երթը շարունակած են առ այսօր։
Անգախ մարդուժի պատրաստության թարթնոց հանդիսանալու իրարակելութենեն Հալեպի հայկիդական հիմնարգը արևմտահայերենի զարգացման կարևոր կետրոնները մեկն է։ Մենք հաջող կմատնանշենք արևմտահայերենի սպառնացող խնդիրները, վտանգները, սակայն միշտ չէ, որ մեր քայլերը այդ վտանգներու վերացման կամ հերացման համահունչ քայլերով կընթանան։ Այսօր արևմտահայերեն խոսող գլխավոր կետրոնները մնացին Բոլիսը, Հալեպը և Բեյրութը։ Այս կետրոններում մեջ է, որ արևմտահայերենը գենթանի մնալու, հարաճանալու և լեզուներու զարգացման հոլովույթին համապատասխան ընթանալու հնարավորություն ունի։ Մենք բայց այս առնչությամբ ինչ գործերը որ գնենք։ Անոր համար անհրաժեշտ է այս ուղղությամբ նեցուկ կանգնել հայակիդականին, նեցուկ կանգնել արևմտահայերենի պաշտպանության և զարգացման այս կարևոր գլխավոր կետրոնին։ Մենք եթե ուշադրություն դարձնենք, որ մեր ընդհանուր գործերը հայտարարություններով, փեմերում վրա ասված խոսքերով, ելույթներով է, որ հայկիդագանը կքաչալերենք, բայց այսօր հայկիդագանը գարիք ունի խոսքով և գործով, փարոյաբես և նյութաբես իրեն օգտակար դառնալու, սադար հանդիսանալու, որովհետև հայկիդագան հիմնարգը ներս կտրձվին, կպատրաստվին ոչ միայն Հալեպի կամ Սուրյո հայկական հաստատություններու մեջ աշխատող մարդուժը։ Եթե արագ ակնարկ մնենք հայակիդականի դասախոսներու և շրջանավարտներու ցանգին վրա, ապա այնտեղ պիտեսնենք, որ այսօր հայակիդականի շրջանավարտները կամ դասախոսները և հայրենիքի, և սփյուռքի դարբեր քաղաքներու մեջ, հատկապես ամերիկաներու, եվրոպայի, միջին արևելքի և այլուր պետական համալսարաններու, հայկական գրթօջախներու, միութենական վարչագազմերու, բարբերականներու, թերթերու, մեկ խոսքով մամուլի խմբակրագազմերու մեջ հայակիդականի դասախոսները կամ շրջանավարտներն են կորդստանցնողը։ Հետևաբար այս հիմնարգը իսկապես կարիք ունի այն կողմերը, որոնք հետաքրքրված են արևմտահայերենի զարգացման հարցերով, կարիք ունի, որ մենք քուրքուրանք այս հիմնարգին, ամեն չանք իգործ տնենք, որպեսի մարդուժի պատրաստության այս կարևոր կետրոնը իրարակելության վրա մնա։ Հպարտ ենք, որ այս տարի 2022 տարեշրջանը նորին Սուրբ օդությունը դեռ մեզին դան ընգիրիքյո կաթողիկոսը հրճագեց Սփյուռքի դարի, որքան անհրաժեշտ է Սփյուռքի գործունեությունը մանավանդ այս օրերուն, հայահոց քաղուտներ դժվարության մեջ են և գարիկը գա հայապահպանման, նոր սերունդին դաստիարակության և այլ մարզերեն ներս բավական աշխատանքներ ունին։ Հպարտ եմ, որ իսկապես ուրախություն է մեզի, որ Սփյուռքը հադուկ նշանակություն ունի և մանավանդ մենք համասկայինի հայակիդական հիմնարգեն ներս ունինք Սփյուռքի քաղաքթոջախներու պատմություն, չորրորդասարանին, որ կտասավանդեմ ես, և մեր աշակերտները հպարտությամբ, ուրախությամբ, խանդավառությամբ մտիկ կնեն, թե ինչպիսի աշխատանքներ եղած է։ Մեր միջնադարու թեմքերը, ներսես շնորհալիներ, մկրտիչ նաղաշներ, դաղերկուներ, բոլոր անոնք թարգմանված են օդար ափերու մեջ և հրադարակված են և թարգմանված են այլ լեզուներու։ Իսկապես Սփյուռքի ըրած աշխատանքը, եթե քաչաձանուտ է նորհաս սերունդը, գրնակ կնհատել ստարժանվույն։ Մեր աշակերտներ ընդհանրապես բադահական անձեր չեն, որ եկած, այլ մասնակիտական ճյուղերու կողքին համալսարանը գուսանին տեղակորձություն, բժշկություն, քրագանություն և մեծ հետաքրքրություն կցուցաբերեն հայակիտության հանդեպ, գուքան օրինավորապես հետևին ճշտաբահ են և արդեն գրնամսել հպարտությամբ, որ մեր աշակերտները համասկայինի հայակիտական հիմնարկի 25 տարի է ի վեր աշխարհին 4 կողմը ծրված են, բոլոր Եվրոպա, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, Լիբանան, Սուրիա, բոլորն ալ գործի հրավիրված են որպես գործավար, որպես քարտուղար, որպես ուսուցիչներ և որոշ չափով գարտարացնեն իրենց ընթացքը։ Փապակը ունին գադարյալը սորվելու, ամբողջականը ընելու մեր աշակերտները։ Ես կտասամանդեմ գրավարզություն և թարգմանություն առաջին և երկրորդ կարգերու հիմնարգի աշակերտներուն։ Գրավարզությունը շատ կարևոր է, որովհետև վերջաուտյան իրենք պետք է իրենց բոլոր ամբարած գիտելիքները գրավոր կերպով արդահայտվելու վարզություն
ունենան։ Անոր համար քրավարժության դասաբահերու կհետևին եւ աստիճանաբար պիտի անցնին հոդված քրելու, հոդվածակրության կամ ուսումնասիրություններ պատրաստելու, հարկելով արեմդայինի շարահյուսությունը։ Թարգմանական աշխատանքն էլ կարևոր է։ Մենք Հայակիդագանի առաջին 4 տարիներու մեջ աստիճանաբար թարգմանական աշխատանքի մասնակիտական գիտելիքներ պիտի ուսուցանենք Հայակիդագանի աշակերտներով, որպես անոնք իրենց ավարտաժարերու մեջ, եթե օդար քրողները մեջ ֆերումներն են, կամ եթե լրակրական մարզի մեջ աշխատին եւ գարիք ունենան թարգմանություններ անելու, վարժություն ունենան նվազագույն գիտելիքներ ունենալու թարգմանական աշխատանքի մեջ։ Երկար տարիներու ընդմիջում է ետք, այս տարի առաջին անգամ ըլալով հետ պատերազմյան շրջանին մանկավարժությունը ներգրավեցավ Հայկիտագանի հիմնարկեն ներս։ Մանկավարժության կարևորությունը եւ հոգեբանության կարևորությունը շատ լրջորեն պետք է նոր սերունդը հետևի նամանամանտ ուսանողները, որովհետև իրենք տարբեր ձիրերու մեջ իրենց ներդրումը պիտի ունենան։ Պայման չէ, որ անիգա ալլա միայն գրթական հաստատության մեջ, գրնա ալլալ միութենական, մարզական, մշակութային հիմնարկներու մեջ ալ իրենց ներդրումը ունենան։ Մանկավարժությունը սորս երեխաներուն վարժեցնելը չէ։ Մանկավարժության մեջ ամենակարևորագույնը եւ էականը դաստիարակելն է։ Նամանավանդ հայեցի դաստիարակությունը, որ շատ անհրաժեշտ է սպիրքի մեջ։ Ճիշտ դաստիարակել կնշանակի ճիշտ հասկանալ կյանքի նպատակը։ Մենք սպիրքի մեջ ներկայիս շատ լուրջ խնդիրներու թիմաց կգտնվինք։ Հայ երեխային, հայ մանուկին հայեցի դաստիարակություն ճամփելը կնշանակե հոսանքնի վեր դիավարելու։ Եթե մեր ներկա դաստիարակները, պատասխանատուները, առաջնորդները պիտի պատրաստեն ապագային լուրջ, առողջ մտածելակերպ ունեցող հայու հոգիով դաստիարակված սերունդը, ուրեմն պետք է անոնք անպայման անցնեն հոգեբանություն եւ մանկավարժություն, որովհետեւ հոգեբանության մեջ գծանոթանան անցի մը առանձնահատկություններու մասին, գճանչնան թե ով է այդ անձը, ինչպես պետք է վարվին իրենց հետ, նամանավանդ որ մենք գաբրինք արևելքի մեջ, բայց արևմտյան մտայնությամբ։ Մենք պետք է քայլ բահենք արևմուտքի այս առաջընթաց հարաճխաղացումին հետ եւ պիտի ապրինք որպես հայ, պահպանելով մեր ավանդությունները, սովորությունները։ Թիմակրավելով հանդերձ ամեն դժվարություն, Հայակիդագան հիմնարկը առ այսօր հաջողությամբ կիրակորձել իր առաքելությունը։ Դասնյակներով աշխարհասփյուռի շրջանավարտները գծավալեն հայագերժման եւ արևմտահայերենի պահպանման նվիրական աշխատանք։ Անվարան կարելի է ասել, որ միջին արևելքի միակ աս Հայակիդագան գետրոնը արժանի է համայն հայության ուշադրության գիզագետին։ Ցեզի Էդեր, Սյուզի Խշվաջյան, Հայ Հորիզոն, Հալեպ։Ողջույն Ջավախքից։ Հայ Հորիզոնի սիրելի հետևորդներ, այս պահին մենք ախալքալակի մոր եւ մանկան սրահում ենք։ Այստեղ ենք, որպեսզի ձեզ ներկայացնենք Ջավախքի ավանդական ուտեստներից մեկը։ Ջավախքի հայերը 1830-ականներին գաղթելով Կարինից, այստեղ զբաղվել են հացահատիկի մշակմամբ։
և հացահատիկի ալյուրից ստացված Թաթար բյուրակին ջավախցիների ամենասիրելի ուտեստներից մեկն է դարձել։ Վալյա տատը այսօր մեզ համար պատրաստելու է ավանդական Թաթար բյուրակին։ Վալյա տատի, անչափ շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ համար պատրաստելու այս համեղ կերակուրը։ Խնդրում եմ, ներկայացրեք, թե ինչ է անհրաժեշտ կերակուրը պատրաստելու համար։ Կերակուրը պատրաստելու համար ցոնաճան, ծու է հարկավոր, աղ, այլոր, մեկ էլ ջուր։ Եվ ինչպես ենք սկսում պատրաստել։ Սկզբից մաղում ենք ալյուրը։ Մի քիչ կոլ, որ ալյուրը չէ բաղի, բաղ չէ լի, կաթել լի։ Լուծինք ծում մի չջերի, որ ալյուրը հավասար ծում հանի։ Հոգադարությամբ ջավախցի կանայք ամեն օր ընտանիքի համար պատրաստում են մեծ սիրով ուտեստներ։ Գյուղից երբ ախաքել եք եկահարս, կեցանցս տունը միրտա խմորի ես եմ պատրաստել, սիրել եմ խմորի հետ խաղալ, ու միշտա Թաթար բյուրակի է, խնկալի է, ինչ կան խմոր բերաշկի է, իրատի խմորի հետ կավված բաները ես եմ է։ Գյորքը ծոնաճան, լիչ մածունի մեջ,
կլսնենք սոնաճը, ինհանհան։ Լցնենք համանները, որ ինչպես ուզում է, ինպես էլ ուտիքով։ Ջավախքյան ավանդական այս ուտեստը Թաթար Բիրակին որոշ գյուղերում հայտնի է նաև մանթի անվանումով։ Նախկինում այս պարզ բաղադրատոմսի համար ջավախցիները երկար են տանջվել։ Նախ մշակել են դաշտերում ցորենը, այնուհետև ջրաղացներում աղացել են ալյուր պատրաստել եւ ապա նոր ջավախքի կանայք պատրաստել են Թաթար Բիրակին, սիրով մատուցել ընտանիքին եւ բոլոր հյուրերին։ Պալյատատ, դու երբանից ես պատրաստել։ Ես շատ փոքրուց ուզեմ խմորի հետ շատ եմ սիրել խաղալ ու փոքրից մայրիկիս հետ պատրաստել եմ, հետո ամուսնացել եմ գյուղից ախորքել եք ու նորից հետ նույն գործողությունը մեր տանը ես միշտ արել եմ։ Ձեր պատրաստած Թաթար Բիրակի մասին ինչ են ասում ձեր երեխաները, այն մարդիկ, ովքեր գերել են, ովքեր գերել են հարևաններից բռնած բոլոր իմ հարազատները, միշտ ասել եմ, որ քո եփած պատրաստած Թաթար Բիրակին թե կուզիվ խնգալը, ինչ որ ախամորով, ինչ որ կպատրաստեն, դուք երեք մենք էլ ուտենք։ Վալյատատ, այ շատ հեշտ է պատրաստել, բայց կան նրբություններ, որ ոչ բոլորի մոտ է ստացվում։ Հա, այ ինչ եք կարծում, ինչ պետք է անել, որ լավ ստացվի Թաթար Բիրակին։ Ամեն իրեն կարքին, այն իստի խմորը լավ դիտորիս ու իսկան գնաց ծունքի, եթե շատ ծուն լինի, հավաս չի կապի խմորը իրար ու հատ-հատ կլի, համով կլի, ծուն համ կուտա։ Ջավախքյան ավանդական Թաթար Բիրակին Հայ Հորիզոնի սիրելի հետևորդների համար պատրաստեց Վալյատատը։ Սոնա Տոնականյան, Քրիստինա Հակոբյան, հատուկ Հայ Հորիզոնի համար Ջավախքից։ Մոնտրիալի Հայգետրոնի Արթո եւ Ալիս Մարկարյան ճաշասրահը գտնրե խոհանոցի Բաշտոնյաներ աշխատելու համար խոհարարաբեդին հետ։ Անոնք պիտի աշխատին ճաշասրահի ճաշերու պատրաստությամբ, ինչպես նաև պիտի պատասխանեն Գետրոնիս տարբեր սրահներու մեջ ճաշի մատակարարման պետքերուն։ Տեխնազուները պետք է հիմնական գիտություն ունենան ճաշի պատրաստության։ Բաշտոնները մասնաժամեն եւ կամ ըստ պետքի։ Աշխատանքի մնայուն օրերն են չորեքշաբթի ուրբաթ եւ գիրագի, սակայն տեխնազուները գրնան կորձի գանչվիլ այլ օրեր եւս եւ մանավանդ շաբաթ օրերը հաջախորդության գարիքին պատասխանելու համար։ Հետաքրքրվող անհատներեն կխնդրվի գապվիլ Նայրի Փապախյանին 514-891-4361 TV-ին։